Աչքի տեսածով մի դատեք, ուղիղ դատաստան ունեք, ասում է մեր Տերը Հիսուս Քրիստոս ավետարանը։ Աչքի տեսնելը ո՞րն է, աչքը ինչպես է տեսնում։ Աչքը տեսնում է այնպես, ինչպես միտքն է թելադրում, հա։ Դուք տեսել եք երեխաների հայացքը, լրիվ տարբերվում է մարդկանց հայացքին։ Ինչու ենք մենք երեխային նայում ենք, ուզում ենք ուտենք, ու աչքներ չենք թարթում այդ երեխայից, անընդհատ ուզում ենք հագենանք։ Ինչ կա այդ երեխայի աչքերի մեջ, որ մենք ուզում ենք իրեն անընդհատ նայենք։ Պարզություն կա, մաքրություն կա, Քրիստոսի խոսքն է։ Ինչ իր սրտի մեջ է, ինչ հոգու մեջ է, այն էլ իր աչքերի վրա, այսինքն կեղծիք չկա երեխայի մեջ, պարզություն ու մաքրություն, սրբություն կա։ Բայց պիտարիք գալիս է, որ մենք այդ մաքրությունը, սրբությունը կորցնում ենք, ինչպես ենք կորցնում։ Երբ որ ուզում ենք թաքնվել։ Երբ մարդը ուզում թաքնվի, երբ որ ինչ-որ սխալ արել։ Երբ Ադամը թզենու տերևներով ծակծկվեց, երբ որ մեղ գործեց։ Երբ զգաց, որ մերկ է, երբ որ մեղ գործեց, այդպես էլ մենք մերկության այդ ամոթն ու պատկառանքն ենք զգում, երբ որ մեղք են գործում, ուզում ենք թաքնվել եւ ուզում ենք կոծկել, թաքցնել։ Ինչն ենք ուզում թաքցնել։ Մեղքն ենք ուզում թաքցնել, մեղքն ենք ուզում թաքցնել։ Ես ինքս կասեմ, որ շատ անգամ կեղծում եմ։ Կեղծում եմ, իհարկե երեխայական բաներ եմ կեղծում, իմ մեղքն եմ թաքցնեմ, կեղծեմ, երեխայական բաներ կեղծում եմ։ Ուրիշ խոսք եմ ասում, բայց ենթատեքստը ուրիշ բան է, հա։ Ինչ-որ մի բան ուզում եմ ասել, բայց մտածմունքս կարծեմ, թե բոլորդ էլ կվկայեք, որ մենք միշտ ուրիշ բան ենք ասում, բայց ուրիշ բան մեր սրտին է։ Միշտ ուրիշ բան ենք տեսնում ենք այն, ինչ որ իրական չէ։ Այսինքն մեր միտքը թելադրում է այն, ինչ որ մենք պիտի տեսնենք, բայց չենք ուզում թոթափենք այդ մտքի թելադրանքը կամ մտքի պարտադրանքը, որպեսզի մեր աչքերը մաքուր տեսնեն, որպեսզի նախապաշարումով չտեսնեն, որտեղ յուրաքանչյուր մեկս նախապաշարում ենք, պաշարված ինֆորմացիա ունենք, պաշարված կծիկ ունենք մեր հոգու, մեր սրտի վրա, եւ մենք այդ տխրությամբ, այդ դառնությամբ, այդ բերով, այդ հորրետեսությամբ նայում ենք։ Այսինքն նայում ենք։ Ինչ պիտի տեսնենք։ Եվ որտես նայում ենք, ինչ որ մտածում ենք, այն պիտի տեսնենք։ Աչքի տեսածով դատաստան մի արեք, ուղիղ դատաստան ունենք։ Այսինքն մենք կարծես ընկնում ենք անիրական աշխարհ։ Իրական այն աշխարհը, որ Աստված մեզ համար ստեղծել է, մաքուր, անաղարտ, սուրբ աշխարհը, ապրելու աշխարհը, տեսնելու աշխարհը, վայելելու աշխարհը, հոգեկան իրական աշխարհը մենք կորցնում ենք։ Եվ դա այդ անիրական աշխարհի մեջ մենք կարող ենք ապրել տարիներ, տասնամյակներ, միգուցե ամբողջ կյանքս։ Եվ ես շատ քրիստոնյայի հետ խոսել եմ, երբ որ այդ անիրական աշխարհից դուրս են գալիս, մտնում են իրական աշխարհ, այսինքն վայելում են իրական մաքրություն, խղճի հանգիստ, թեթևություն, անհոգություն, ոնց որ աչքները բացվի։ Այսինքն աչքի տեսածով չեն դատում, ուղիղ դատաստան են անում մաքուր։ Այսա հրաշք է։ Նարեկացին ասում է, ամենամեծ հրաշքը մեղար, որ մարդու դարձի գալն է եւ ազատագրվելը մեղքերից։ Երբ որ դու ազատագրվում ես մեղք ասելով իր ամբողջության մեջ, քո նախապաշարումներից, քո անցյալից, քո տպավորություններից, քո սովորություններից ամբողջովին ազատագրվում, նաեւ մտքի ազդեցությունից ու պարտադրանքից ազատագրվում ես։ Զգաց է դրա։ Դες այդ լավ որ զգացել ես։ Այդ դու երջանիկ ես։ Հենց այդ վարկյանը ակնթարթը դու ապրեցիր։ Ապրես, հանգստություն զգացիր, ապրեցիր։ Պատկերացնում ես Աստված հենց այսպիսի երջանիկ վարկյաններով ամփոփված կյանք մեզ խոստանում, տալիս, ասում, տվել է, բայց մենք չենք ապրում։ Իրականում մենք գոյատևում ենք ուղղակի, մարմնով ապրում ենք, հոգով մեռած ենք։
Ավետարան Քրիստոսին ինչ ասում, թող մեռելները գնան այդ մեռելներին թաղեն։ Այսօր է դիացնում Այսինքն հոգով մեռածները թող գնան մարմնով մեռածներին թաղեն, գնա երկնքի արքայությունը քարոզի։ Հասկացա՞։ Հոգով մեռածները մարմնով ողջերը թող գնան մարմնով մեռածներին թաղեն, թող մեռելները գնան մեռելներին թաղեն։ Դու գնա արքայությունը քարոզիր։ Դու գնա ողջերի մեջ քարոզի, մեռելների հետ ինչ գործ ունես։ Ուրեմն մենք պիտի ապրենք իրական կյանքը, որ Աստված մեզ տվել է, այդ անիրական մտածածին մեր ստեղծած իհարկե չարի թելադրանքը այնտեղ կա, սատանան այնտեղ կանգնել է, որտեղ մեր կամքն է, որտեղ մեր միտքն է, որտեղ մեր եսն է, այնտեղ չարը ներկա է ցավոք սրտի։ Դες չպիտի լինի, բայց եղել է։ Համար Քրիստոս ասում է, ձեր եսը, ձեր անձը, ձեր կամքը, ձեր մտածումը, ձեր ամեն ինչը ուրացեք, որ գտնեք, որ թեթևանաք, որ ապրեք։ Ուրեմն մեր մեջ իրական եւ անիրական աշխարհների պայքար է գնում, պատերազմ է գնում, հա? Ինչքան մենք շատ ենք մխրճում, ինչքան մենք շատ ենք խորանում աշխարհի մեջ, ինչքան շատ մենք կապանքների, մեղքերի, սովորությունների, գայթակղությունների մեջ ենք ընկնում, այնքան անիրական աշխարհը մեզ կլանում է, այնքան մենք դժվարանում ենք ապրել։ Մարդիկ մտածում են, որ մի կյանք ես ապրում, պիտի վայելես, եւ վայելքները ինչ են հասկանում, մենք գիտենք ինչ են հասկանում։ Այսինքն մի կյանք ես ապրում, պիտի մեռցնես կյանքդ։ Դա ասածը մոտապես էս է։ Մի կյանք ես ապրում, չպիտի ապրես, պիտի մեռնես։ Այն մեռնել բոլորս էլ մեռնելու ենք, բայց պիտի ապրենք, որ ապրենք։ Արդարները կյանքից կյանք են ապրում, մեղավորները մահվանից մահ։ Որտեւ արդարները ապրում են այս կյանքը եւ հանդերձյալ կյանքն են ապրում, մեղավորները չեն ապրում այս կյանքը, հանդերձյալ կյանքն էլ չեն ապրելու։ Մահվանից մահ են անցնելու։ Ինչի մեռնենք, ապրենք էլի։ Ամեն։